Ողջույն սիրելիներ, վստահ եմ, որ ովքեր ներկա են երեկ երեկոյան սեմինարին, խորը հոգևոր հետք են կրելու իրենց վրա այն հրաշալի ուսուցումներից, որ մեր սիրելի Արման եղբայրը փոխանցեց մեզ, մեծ շնորհ Տիրոջից, մեծ օրհնություն։ Նրանք, ովքեր բաց են թողել, ձեզ համար առիթ ունենք այսօր երեկոյան։ Այո, այսօր խոսելու ենք Տեր Հիսուս Քրիստոսի մասին, այս տիեզերքի ամենազորեղ եւ գեղեցկագույն անձնավորության մասին, եւ ավելի շատ թեման կարող է հետաքրքրել ոչ միայն եկեղեցի եկողներին, ոչ միայն ծառայողներին, այլև նրանց, ովքեր եկեղեցի դեռ չեն գալիս եւ որոշում չունեն իրենց կյանքում դառնալու Քրիստոսի աշակերտ, այնպես որ սպասում ենք ձեզ, հրավիրեք ձեր ծանոթներին եւ կրկին երեկոյան ժամը 7-ին։ Ժամը 7-ին հավաքվում ենք այստեղ, հասցեն կտեսնեք ներքևում։ Սիրով սպասում ենք բոլոր նրանց, ովքեր հարցեր ունեն ու չունեն պատասխաններ, փնտրում են Տիրոջը։ Վստահ եղեք, որ Տերը շատ ավելի մոտ է, քան դուք պատկերացնում եք։ Եղեք օրհնված, սիրով սպասում ենք բոլորիդ։ Աստված օրհնի բոլորիդ։